2022 թվականի դեկտեմբերի 12-ից ի վեր կանոնավոր մատակարարումներից զրկված խանութներն ու դեղատները սկսեցին դատարկվել։ Սկզբում պակասեցին առաջին անհրաժեշտության ապրանքները, հետո ամեն ինչ։ Հատկապես Ստեփանակերտում գրեթե ամենուր հերթեր էին առաջին անհրաժեշտության ապրանքների համար, հետո հերթերը վերջացան, որովհետև էլ ապրանք չկար, շատ խանութներ պարզապես փակվեցին։ Սովորական պայմաններում շուրջ 40,000 տոննա կենսական նշանակության ապրանք պետք է մատակարարվեր Արցախ, եթե չլիներ շրջափակումը, ներկրվել է մոտ 3,000 տոննա, սա հասկանալի է դարձնում, թե ինչու են խանութների դարակները դատարկ մնում։ Պակասել է նաև մարդկանց եկամուտը։ Շրջափակման ողջ ընթացքում 782 տնտեսվարող սուբյեկտ կամ ընդհանուրի ավելի քան 18%-ը պաշտոնապես դադարեցրել է իր գործունեությունը։ Գործողներից շատերն էլ ստիպված են եղել կրճատել աշխատակիցների թիվը։ Մոտ 10,000 մարդ կորցրել է աշխատանքը և եկամտի աղբյուրը։ Հունվարի 18-ից Արցախում ներդրվեց կտրոնային համակարգը, որ Արցախի բնակիչները կարողանան գոնե նվազագույն քանակությամբ առաջին անհրաժեշտության սննդամթեր գնել խանութներից։ Իրավիճակը մի փոքր կարգավորվեց, սակայն հումանիտար ճգնաժամի վտանգը պահպանվում է։ Շրջափակման ընթացքում Արցախի Հանրապետության տնտեսությանը հասցվել է շուրջ 170 միլիոն ԱՄՆ դոլարի վնաս, հանգեցնելով մոտ 19%-ի չափով ՀՆԱ-ի կանխատեսված տարեկան ցուցանիշի չափահովմանը։ Սա էլ հիմք է լինելու հետագա խնդիրների համար։